ընդունում եմ իհարկե ձեր դիտողությունը մեր բասն է, բայց պայմանավորված հանգամանքը հետևյալն է. Գրասենյակի ղեկավար պարոն Սինանյանը վարակված է, գլխավոր հանձնակատար հայրենիություն վարակված է թագավարակով, և երեք ուղակի մենք իմացանք, որ գրասենյակի ղեկավար Տիկին Անջակոբյանը նույնպես թեստի արդյունքը եղել է դրական, դա էր պատճառը, բայց կարծում եմ հնարավոր կներ ուղակի զուտ տեխնիկապես գոնե երեք դա ձեզ տեղյակ պահվեր։